աշնան տաքուկ մի առավոտ, ես աշնացա, սիրտս շոյող մի հպումից, այնքան քնքուշ ու այնքան մեղմ, որ հասկացա, ինձ է կանչում աշունն իմ նոր, իմ հին ու նոր, դու միշտ սպասված, քո գույներով, կանաչ, կարմիր, քո ներբագեղ խամ ու հոտով, սիրտս ներկող վառ հուշերով, սիրտս լեցում քո բոցկլտող եռ ու զերով, եկել ես, որ ինձ փայփայես, անուրջներս իր կդառնես, ու պար բռնես հողմի նման, արի պարենք իմ վաղեմի, և այսօր պարն այդ կոչենք երկար սպասում, երկու սրտի, որ մեկ դարձած պիտի ապրի հանդիպումի վառ հույսերով, պիտի ապրի քո հողմերի պես խելառ ու գիր, քո գույների պես վառ ու շքեղ, քո օրերի պես ջերմ ու նազուկ, դու իմ աշուն, իմ հին ու նոր, դու իմ սրտի ոսկե աշունք։